ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Խարպերտնանքին մեջ 3.8 բալ ուշնությամբ երկրաշարժը տեղի ունեցել է։ Հայաստան վրաստամուտքը հնարավոր գտնա ID քարտերով։ Դիքրանագերցիներ գփոխեն դնեսական ճգնաժամին թեմ։ Ամերիկա Միացյալ Նահանգները գցանգան այդ լիբի մեջ օգնել Թուրքիային Ջեյմս Ջեֆրի։ Կոստանդուբոլսո մեջ ժամանակավորապես արգել վերեն պատերազմին ոչ-սող ցույցերն ու միջոցառումները։ Իդլիբի մեջ Թուրքոզինյա լուժերը դիդորդական գետերը սերդաջեր են ահոպեկչական խամբավորումներու հետ։ Վարդգես Սուրենյանցի 160-ամյա գին ասկայն պատկերասրահը նկարիչին նվիրված ուսումնասիրությունը հրատարակեր է։ Ըստ սեյսմոլոգիական կենտրոնի նստացված տեղեկության Արևմտյան Հայաստանի Խարպերտնանքի մեջ դեղական ժամանակով 7:25-ին 3.8 բալ ուշնությամբ երկրաշարժը տեղի ունեցել է։ Էպիկենտրոնը գտնվի Սյուրիջը Քավարեն ներս։ Երկրաշարժի նախբյուրը գտնվի 17 կիլոմետր խորության վրա, իսկ հունվարի 24-ին տեղի ունեցած 6.8 բալ ուշնությամբ երկրաշարժեն ետք ավարտվել են վթարային 9 դպրոցներու և 1159 շենքերու քանդման աշխատանքները։ Alik.gi դերեկություններով Հայաստանի Հանրապետության Կառավարության և Վրաստանի Կառավարության միջև քաղաքացիներու դեղաշարժը թյուրացնելու մասին մտադրություններով հուշակիրը ստորագրվել է։ Գենթատրվի, որ վերջնական համաձայնության բարակային երկու երկիրներու քաղաքացիները գտնան ID քարտերով ազատ ելքում ուտք ունենալ։ Այսօր մասին խոսել են նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զորաբ Մնացականյանը ու Վրաստանի արտաքին գործոստ նախարար Թավիթ Զալկալյանին։ Նախարարները համաձայնության եկեր են միջ ժողովրդական կապերու զարգացման ուղղությամբ թափով աշխատելու վերաբերյալ։ Մինչ Թուրքիո քաղաքացիները ստիպված գոյադևեն դնդեսական ճգնաժամի պայմաններում մեջ ինքնասպանությունները օրեցօր գավելնան։ Դիկրանագերդի բնակիչները գսեն, թե դնդեսական ճգնաժամի հիմնական պատճառը կառավարության պատերազմական քաղաքականությունն է, իսկ իրենք չեն ցանկանար վճարել անօրքինը։ Շադոնց գործազուրկ Հաջի Թանրի Վերթին կքննադատի կառավարության բոլոր քաղաքականությունները պատերազմի վրա հիմնած լալու համար։ Անմասնավորապես ասավ, անոնք բոլորին անվանեցին ահապեգիչ, անոնք մարդկանց կմղեն թեպի քաղաքներ, անոնք ծայրահեղ հուսահատության կհասցնեն մարդկանց, մարդիկ կուզեն ուրախանալ կյանքով, իսկ անոնք կփորձեն վերացնել զայն։ Բոլորը թշպախտ են այս քաղաքի վրա, թշպախտություն իջեր է, նույն ամբողջությամբ կնակնթերցել մեր կայքեն։ Ամերիկա Միացյալ Նահանգները գցանգան այդ լիբի մեջ աջակցություն ցուցաբերել Թուրքիային, խոսքը մասնավորապես դինամատերքի մասին է, հայտարարել է Սուրիո մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու հադուկ ներկայացուցի Ջեյմս Ջեֆրին։ Թուրքիան ՆԱՏՕ-ի տաշնագիծն է, զինվորականության մեծ մասը գոգտագործի ամերիկյան սարքեր։ Մենք հոգ կդանինք, որպեսզի բոլոր սարքավորումները պատրաստ լինեն եւ աշխատին։ Առաջին lurer.am-ի փոխանցման պատմության մասին հայտնել է թուրքական Daily Sabah-ի։ Ավելի վաղ Միացյալ Նահանգները հայտարարել էր Սուրիական ժողովրդին օգնություն դրամատրելու մասին շուրջ 108 միլիոն դոլար գումարի չափով։ Կոստանդուբոլսո նահանգապետարանը մինչև մարտի 10-ը արգելել է նահանգի տարածքին պատերազմին ոչ-սող միջոցառումներուն ու ցույցերը, նաև բոլոր այն շարժումները, որոնք կքննադատեն թուրքական բանակի գործողությունները Սուրիո մեջ։ Ter.am-ի փոխանցման բազոր մասին կդեղեկացնե Birgun.net կայքը։ Կդեղեկացի, որ միջոցառումներու արգելքը կգործե մարտի 1-ին մինչև մարտի 10-ը։ Հիշեցնենք, որ փետրվարի 27-ի երեկոյան թրկական բանակը սկսեց համակային և օթային հարվածներ հասցնել սուրյական բանակի թիրքերուն ուղությամբ, ինչը խաղաղ բնակչության լայն շրջանին հարաճածուցեր է խուճապ և վրդովմունք։ Թուրքիա բնակչությանը սկալի մեկ մասը թեմ է պատերազմին և այդ կապակցությամբ բարբերաբարի երթերու փոխի այլ միջոցառումներ կկազմակերպե։ Համաշխարհային մամուլնապշեր է Հայաստանի իշխանությունները գոմե կորոնավիրուսի թեմ պայքարի մեթոդներն։ Արմեն Պրեսի փոխանցումը ռուսական և թրքական լրատվամիջոցները Հայաստանի Հանրապետության 32 քաղաքացիները ծագածորի Golden Palace հյուրանոցին մեջ մեկուսացնելն անվաներ են 5 աստղանի կարանտին։ Լրատվամիջոցները նշել են, որ հյուրանոցը, որտեղ տեղակայվել են կորոնավիրուսի կասկածով 32 անձեր, կգտնվին Երևանեն 50 կիլոմետր հեռու ձովի մակարդակեն 2100 մետր բարձրության վրա, որն ունի ողիմպիական լողավազան և նույնիսկ խաղադուն։ Քաղաքնագարիչ քանդակագործ ճարտարապետ Վարդգես Սուրենյանցի ծննդյան 160-ամյա գին առիթով Հայաստանի ազգային պատկերասրահը լույսեն ձայերը մեծ արվեստագետի նվիրված գիտական ուսումնասիրությունը, որ կանդրադառնա անոր գործունեության բոլոր բնակավարներուն։ Գիրքի հեղինակներն են Վիկտորիա Բադալյանն ու հայ քաղաքնագարչության բաժինի վարիչ Հայգուհի Սահակյանը։ Հայգուհի Սահակյանի խոսքով Սուրենյանցի արվեստն իր ժամանակաշրջանի դերվածքով բավարար չափով չէ ուսումնասիրված շարք մարարգայական պատճառներով։ Հասունացել անոր ցկացքի արվեստական ժառանգությունը վերարժևորելու 21-րդ դարուն և զայն վերաիմաստավորելու բահը։ Վերջին տասնամյակներու ընթացքին բավականաչափ աշխատանք տարված է ասկային պատկերասրահի մեջ բահվող անոր ստեղծագործություններն ու արխիվային նյութը ուսումնասիրելու և դասակարգելու ուղղությամբ, որոնք արդոցոլված են այս գիրքի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ցեզի կներկայացնենք Հայրիկ Մուրադյանի կատարողությամբ այս գիշեր աշնան գիշերը ստեղծագործությունը։ Իմ յարոջ կապակարե արևից երես նարեք լուսնագից աստար ձևե աստվերից կոճակ շարեք Իմ յարոջ կապակարե Դեսարովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։